Իսկապես մի զավեշտալի իրականություն ենք մենք անընդհատ դեմ առնում, երբ որ փորձում ենք արժևորել, կարևորել Արցախի հարցը, մեզ միշտ ասում են, որ մենք ավելի կարևորված եւ ավելի արժևորված ձև ունենք, այդ ձևով ենք աշխատում, դուք մեզ բաներ եք առաջարկում, որոնք բացարձակապես այդ նպատակին չեն ծառայելու եւ շեղելու են նաեւ մեզ, մեր հիմնական Արցախի հարցը, մեր գլխավոր խնդիրը համարելու օրակարգից։ Բայց դասական իսկապես օրինակ է, երբ կարելի է մի բան ասել, բոլորովին այլ բան անել։ Այստեղ, երբ որ մենք Արցախի հարցը քննարկում ենք, ասեցիք էլի նորից, որ մենք ունենք միջխորհրդարանական հանձնաժողով, որը շատ ավելի բարձր մակարդակով գործող հանձնաժողով է, եւ այդ հանձնաժողովը չպետք է իր մակարդակը իջեցնենք այլ հանձնաժողով ստեղծելով։ Պարզվեց, որ Արցախի Հանրապետության ազգային ժողովը, որ նոր ընտրվել է 20 թվականին, դրանից հետո ոչ մի նիստ չի գումարվել այդ հանձնաժողովի շրջանակներում, ոչ մի նիստ։ Այո, մենք եղել ենք ազգային ժողովում, Արցախի հարցրել ենք իրենց, միջխորհրդարանական հանձնաժողովի նիստ արել եք թե չէ, չեն արել։ Երբ որ մի անգամ պետք է Հայաստանում արվեր, մյուս անգամ Արցախում արվեր, ոչ մի անգամ չի արվել։ Այսինքն այսքանից հետո դուք մերժում եք այս հանձնաժողովների ստեղծման գաղափարը, թարապես Արցախ անունը, եւ մեզ մի բան եք ասում, որ իրականությանը չի համապատասխանում։ 30 ամյակն ենք նշում Արցախի, այս ցածր մակարդակով երբեք 30 ամյակ չի նշվել, ոչ թե 30 ամյակ, որևէ հոբելյան չի նշվել, որևէ տարի չի նշվել։ Այսքանից հետո դուք ուզում եք մեզ համոզեք, որ Արցախն ավելի է կարևորում։ Ողջամիտ իսկապես կասկած առաջացել, որ դուք Արցախից վերջնականապես ուզում եք հրաժարվել։